Շարունակում է 3 նամակ Բելայց հեռուստասերիալը։ Ինչ զարգացումներ սպասել։ Ինչպես երևում է զարգացումներից, Գոշը շուտով կապակինվի, իսկ Բելան էլ ամեն ինչ կանի, որպեսզի Գոշը չբողոքի։ Այսինքն Բելան կփորձի գնալ ինքնազոհության հանուն Արտուրի։ Այդ հարցում իր խոսքը կունենա նաև գեներալը, ումից շատ բան է կախված, թե նշան էլ իր հերթին կփորձի օգնել Բելային, բայց այնպես է, որ նշանի խնդիրները նույնպես քիչ չեն, և նշանը հազիվ կարողանա իր խնդիրները հարթել, իսկ Ագնեսի ստորագրած փաստաթղթերը անհետևանք չեն մնա, շուտով ամենայն հավանականությամբ կհայտնվեն Ագնեսի տան գնորդները և Ագնեսը կհայտնվի դրսում, և այդ ժամանակ Ագնեսին օգնության կշտապի Ռուբենը, նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ասկոն նույնպես ընկած է Ռոմանի ետևից, այդ ամենը Ռոմանը հեշտ չի մասի։ Այսինքն կտեսնենք խճճված զարգացումներ, դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ բոլորը իմանալու համար։